Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակում այսօրվա թեմաների մասին նախկարճ համառոտ։ Ավելի քան 1.6 միլիարդ կրթական 3 հաստատություն Գոմքում, Եղեգիսում ու Շատինում, նոր ուսումնական տարվա մեկնարկը նոր պայմաններում։ Հանրային վերահսկողություն, պետգնումների գործընթացում, ովքեր կարող են լինել դիտորդ, հարցազրույց տաղավարում։ Խնամքի միջոցներ տեղական արտադրողից, հետաքրքրասեր բուսասերը հոբին դարձրել է բիզնես։ Եվ արձակուրդը Հայաստանի հարավում, Գորիսի հյուրընկալ հասցեները, հովիկների սպասումով։ Գոմք, Եղեգիս, Շատին, Վայոց ձորի այս համայնքներում նոր ուսումնական տարվա մեկնարկը խոստանում է լինել հիշարժան։ Դպրոցների աշակերտները մեծնվեր են ստանալու նորակառույց շենքեր, մարզադահլիճ, հանդիսությունների սրահներ։ Կառավարությունը այս 3 հասցեներում ավելի քան 1.6 միլիարդ դրամ գումար է ներդրել, որ ապահովի ժամանակի պահանջներին համապատասխանող կրթական միջավայր։ Գոմքի կանաչի մեջ դեղին դպրոցը գրեթե պատրաստ է։ Մենք չենք էլ մտածի, երբևիցե չենք պատկերացրել, չենք էլ երազել, որ մենք այսպիսի դպրոց կունենայինք։ Սամանամերձ գյուղում, քանի դեռ շինարարներն ամփոփում են գործը, անհրաժեշտ գույքի մի մասն արդեն ստացել են։ Պահեստավորել են ոնց հաջողել կարողացել են։ Ամեն մի չոպը ստանալուց ես անմիջապես ես ինքս ուրախությամբ իջեցրել եմ, զանգել եմ նախարարություն տեղյակեմ, բայց հիմա մենք բոլորս ամբողջ կոլեկտիվով նախատեսում ենք, որը որտեղ դնենք ճիշտ կստացվի։ Ներսում շինարարական որոշ շտկումներ են մնացել դրսում Բաքի բարեկարգումը։ Պետությունը 654 միլիոն դրամ է ներդրել, որ Գոմքը ունենա ժամանակի պահանջներին համապատասխան կրթական շենք։ Դալիճը եւ սպորտդալիճը ունեն առանձին մուտքեր, գյուղի բնակչությունը իրենց համար կարող են օգտագործել եւ մարզադահլիճը եւ սպորտդահլիճը իրենց ժամանց անցկացնելու համար։ Սեյսմիկ կայուն հաշմանդամություն ունեցողների համար հարմարեցված շենքում 120 աշակերտ կարող է սովորել։ Գոմքի դպրոցը հիմա 20 սան ունի։ Մեր երեխաները ոչինչով մյուս մեծ դպրոցների երեխաներից չեն տարբերվում, իրենք էլ թող իրենք էլ լավ դպրոցում սովորեն։ Եղեգիսում էլ դպրոցաշինության գործն ամփոփման փուլում է, եւս 729 միլիոն դրամ կառավարությունն այստեղ է ներդրել։ Հանրապետության տարբեր հասցեներում կառուցվող մյուս մոդուլային դպրոցների պես Եղեգիսում էլ կա մարզադահլիճ, հանդիսությունների սրահ, դրսում մարզադաշտ, նաեւ արևային ֆոտովոլտային կայան։ Էլեկտրոէներգիայի մուտելու խնդիր չունենա, որտեղ իրակուտակած էլեկտրոէներգիան իր ծախսեր կհոգա։ Ինչ է զորությունը։ 67 կիլովատ։ 7 դասասենյակ, լաբորատոր սենյակներ, ուսուցչանոց, ընթերցասրահ, դպրոցը 1700 քառակուսի մետր տարածքով է ջերմամեկուսացված։ Լրացուցիչ ջուր ենք վերում, որ դպրոցը անընդհատ ջուր ունենա, այլ ջերի խնդիր չունենա։ Շատինում էլ պատրաստ են դպրոցի մարզադահլիճը, հանդիսությունների սրահը, կեսդարյա պատմություն ունեցող շենքում հարցը լուծել են 230 միլիոն դրամով։ Մարզադահլիճը եւ հանդիսությունների դահլիճը եւ իր հարակից հատված եղել է ամենխիթար վիճակում, ուժեղացվել, վերակառուցվել է սկսած հիմնային հեծաններից, ամբողջ շենքը փոխվել է տանիքը։ Հիմա ունենք շատ հրաշալի մի կառույց, իրոք։ Նայում ես, արդեն քեզ տրամադրում է, լուսավոր է, պայծառ է։ Եվ երեխաներն էլ անթատ գալիս են, ուզում են մտնեն, տեսնեն, խաղան արդեն։ Աշխատանքներն այստեղ արդեն ավարտել են, սպասում են գույքի պակասող մասին։ Նոր ուսումնական տարին Վայոց ձորի 3 հասցեում էլ աշակերտները դասերը կսկսեն նոր պայմաններում։ Նոր գործիք պետական գնումների վերահսկողության ոլորտում կառավարությունը լրացուցիչ մեխանիզմներ է սահմանել քաղաքացիական ներկայացուցիչների համար, թեման քննարկելու ենք տաղավարում մեր հյուրը Ֆինանսների նախարարի տեղակալն է։ Պարոն Ավանեսյան, նախ ինչի մասին է խոսքը, ինչ լրացուցիչ մեխանիզմներ են տրված քաղաքացիական ներկայացուցիչների համար։ 2 տարի առաջ օրենսդրությունը Հայաստանի Հանրապետությունում փոփոխվեց եւ քաղաքացիական անդամներին, ինչպես նաեւ մրցույթում մասնակցած, բայց հաղթող չճանաչված կազմակերպություններին հնարավորություն ընձեռվեց վերահսկելու ոչ միայն պլանավորման եւ տենդերային գործընթացը, այլ նաեւ պայմանագրի կառավարման գործընթացը, այսինքն վստահ լինել, որ այն ինչ որ պայմանագրով խոստացվել է, կիրականացվի։ Բայց մեր մոտ խնդիր առաջացավ, երբ որ մենք տեսանք, որ 2 տարվա ընթացքում գործիքը շատ քիչ էր կիրառվում։ Եվ երբ որ մենք ուսումնասիրեցինք քաղաքասարակության այդ համատեղ, թե ինչի է այդպես, ստացվեց, որ այն թխնամանությունը, որը ամեն անգամ պետք է կազմակերպությունը անցնի, այո, ցավոք սրտի, պետք է մարդը սկզբից իդենտիֆիկացներ են մրցույթը, որտեղ ինքը ուզում է դիտորդ լինի, հետո վստահ լինել, որ ժամկետների մեջ ամեն ինչ հավաքեր ինֆորմացիա, ներկայացներ մարմին, մարմինը դա հաստատ էր, տեղեկացներ իրան, որ ինքը հաստատված է եւ կարող է գա մասնակցել, պատկերացնում եք, հանձնում ընդունում է վերջ,
վերջացավ, արդեն վերջ։ Բայց երբ որ մենք քաղ հասարակության հետ ուսումնասիրեցինք, հասկացանք, որ հիմնական ոնց որ թե պատճառը հենց այն, որ այդ նույն գործընթացով ամեն անգամ ամեն մրցույթի համար պետք է անցնել։ Եվ ինչ է փոխվում կառավարության որոշմամբ, այսուհետ մեկ անգամ այդ ամբողջ թղթաբանությունը ներկայացվում է ֆինանսների նախարարություն, որից հետո արդեն դիտորդի վկայական համապատասխան մարտիկ ստանում են եւ կարողանում են հանգիստ ամեն անգամ առանց այդ թղթաբանությունը հավաքելու գնալ եւ ապահովել գնումների շրջանում արդյունավետությունը եւ որակի վերահսկողությունը։ Ովքեր են այդ մարտիկ քաղ հասարակության ներկայացուցիչ, մի քիչ լայն է, խնդրեմ հստակեցնենք ովքեր են եւ ինչ հստակ գործառույթներ պետք է ունենան տվյալ անձին։ Քաղ հասարակություն ասելով մենք նկատի ունենք հենց այդ լայն քաղ հասարակությունը, որի մասին խոսում ենք, դա կամ ՀԿ-ներն են, կամ հետաքննիչ լրագրողներն են։ Մասնավորը պարզա, որ ինքը արդեն տեղյակ է, ավելորդ թղթերը հավաքել է, իրան պետք չի այս գործիքը։ Համապատասխան կազմակերպությունը ֆինանսների նախարարություն ներկայացնում է հետեւյալ թղթերը, իր գրանցման համապատասխան տեղեկատվությունը ներկայացնում է իր դիտորդների անձահաստատող տվյալները, ուղիազորագրերը համապատասխան, յուրաքանչյուր դիտորդ պետք է ստորագրի շահերի բախման բացակայության մասին հայտարարագիր, ինչպես նաև պարտավորագիր այն մասին, որ չեն խանգարելու գնումների գործընթացին եւ եթե շին հրաπαրակ են գնալու, ապա պահպանելու են բոլոր անհրաժեշտ անվտանգության կանոնները։ Գնացին ինչ են անելու այնտեղ։ Տեսեք, ցանկացած պայմանագիր ունի հստակ կատարողականի կետեր։ Ցանկացած մարդ, ու իրանք հիմնականում բավարար մանրամասն են գրած, որ ցանկացած մարդ անձն աչքով, իսկ որոշ դեպքերում եթե հասանելիություն ունի որոշ գործիքների, նաև այդ գործիքներով կարողանա վստահ լինի, որ պետությունը համապատասխան պայմանագրով է կառավարում որակը, օրինակ նույն շինարարության կամ նույնիսկ ապրանքի ձեռբերման կամ ծառայության ձեռբերման, օրինակ եթե դա միջոցառման կազմակերպում է, եւ վստահ լինի, որ որակը ապահոված է եւ մենք չենք ընդունում որևէ ապրանք, աշխատանք կամ ծառայություն, որը համապատասխան որակը չի ապահովել։ Պարոն Ավանյան, եթե ասենք մրցույթում մասնակցած, բայց չհաղթած կազմակերպությունների պարագայում ինչ-որ իմաստով մասնագիտական որոշակի հմտություններ ունեն, ապա լրագրողների եւ ՀԿ սեկտորի ներկայացուցիչների դեպքում ինչպես է սա կարգավորվում, այսինքն նրանցից ինչ եք դուք ակնկալում։ Տեսեք, շատ հաճախ գնումներում տպավորություն կա, որ օ, չափազանց բարդ է, պետքա, չգիտեմ, այնտենց ֆիզիկայի պրոֆեսոր լինել, որ հասկանալ շինարարությունը ճիշտ է իրականացվում թե ոչ։ Մենք հաճախ պատկերացնում ենք, որ գնումները դա ընդհանրապես պետության եւ մասնավորի միջև գործարք է, բայց պետությունը տվյալ դեպքում միջնորդ է, ինքը մեջնորդ է քաղ հասարակության, իսկ ավելի կոնկրետ, մի քիչ ավելի պաթոսիկ եթե արտահայտություն անենք, ժողովրդի եւ մասնավորի միջև, որտեղ մենք հավաքում ենք հարկերը, այդ հարկերով առնում ենք ճանապարհ։ Եվ նման դեպքում ասել, որ քաղ հասարակությունը բավարար կարողություն չունի կամ ժողովուրդը ընդհանրապես կարողություն չունի որևէ ձևով վերահսկելու ճանապարհի որակը, վերջում մենք մեկը տեսնում ենք, որ ճանապարհի որակը լավը չէր եւ շատ հաճախ ակնադիտական ուսումնասիրությունների մասին է։ Այդ թվում, բայց հնարավոր է, որ օրինակ մենք ունենանք նույն հետաքննիչ լրագրողներ կամ քաղ հասարակության կազմակերպություններ, որոնք ժամանակի ընթացքում կսկսեն կարող ակնադիտականից եւ ժամանակի ընթացքում կարող լրացուցիչ կարողություններ ձեռք բերեն արդեն հասկանալու համար, որ այստեղ խնդիր կա եւ մասնագիտանան, բայց առանցքային խնդիրը հետեւյալի մեջ է։ Մենք ոնց որ պատկերացրեք, եթե մենք, չգիտեմ, օրինակ որոշում ենք մեր բնակարանը վերանորոգել, վարձում ենք ինչ-որ մեկին, որ պետք է աշխատողների թիմ վարձի, մտնեն այդ բնակարանը վերանորոգեն։ Հիմա պատկերացրեք այն մարդը, որ վարձել է այդ աշխատանքային թիմը, ասի հանկարծ դու չգաս նայես, որովհետև ես եմ ստեղ մասնագետը, դու մասնագետ չես, դու շատ ես հասկանում ստեղ ինչա կատարում։ Շատ հաճախ խնդիրները պայմանագրերի մեջ հենց անձն աչքով է երևում են։ Այո, խորքային ֆունդամենտալ մասնագիտական հմտություն պահանջող բաները, այո, դա պետությունը պետք է վերջում իրականում կառավարի պայմանագիրը եւ վստահ լինի, որ որակը ապահոված է, բայց շատ հաճախ խնդիրները ու խորքային խնդիրները անձն աչքով որոշ դեպքերում այդ կարմիր դրոշակները, որ ինչ-որ բան այն չի գնում էս պայմանագրի հետ, պետք է ավելի ուշադիր լինել, անձն աչքով են երևում եւ տվյալ դեպքում քաղ հասարակությունը ոնց որ նաեւ պետության հետ համատեղ ապահովում է գնումներում որակը, ինչի մասին մենք շատ խոսում ենք եւ որ վերջին տարիներին կառավարությունը շատ ուշադիր է սկսել լինել որակի նկատմամբ։ Մոտիվացիաների մասին քաղ հասարակության ներկայացուցիչներն ինչ մոտիվացիա ունեն այստեղ, պետությունը կարծես թե հասկացանք պարզապես ուզում է լրացուցիչ մեխանիզմ որակ ստանալու համար։ Քաղ հասարակությունը ոնց է մոտիվացված ապահովելուն, օրինակ նույն հետաքննիչ լրագրողների միջոցով վստահություն, որ օրինակ կոռուպցիոն դեպքերը ինչքան հնարավոր է նվազեն եւ թափանցիկությունը ինչքան հնարավոր է բարձրել, նի դա ուղղակի նրա պատճառով չի, որ քաղ հասարակությունը ուզում է, որ կոռուպցիա չլինի, ուզում է, որ կոռուպցիա չլինի, որ յուրաքանչյուր դրամ, որը հարկատուի գրպանից դուրս է գալի, արդյունավետ ծախսվի։ Եվ այո, մենք տեսնում ենք, որ հետաքրքրությունը այնքան բարձր չէ,
Ինչքան մենք կուզենայինք, դրա համար ներկայիս դրությամբ ընտրության մեխանիզմը դիտորդների շատ փափուկադրված, այսինքն ընդհանրապես գալիս ես, ներկայացնում ես, ասում ես ուզում ես վերահսկես, գնում ես վերահսկում ես։ Երկարաժամկետում մենք որպես ֆինանսների նախարարություն նույնիսկ արդեն սկսել ենք վերապատրաստումների շարք ենք ունենալու քաղաքասարակության եւ մեր ԶԼՄ-ների գործընկերների հետ, որպեսզի իրենց կարողությունները զարգացնենք եւ արդեն սկսում ենք մտածել նրա մասին, թե ավելի ինստիտուցիոնալ եւ ավելի կայուն ինչպես ապահովենք, որ քաղաքասարակությունը միշտ բավարար ռեսուրս ունենա, որպեսզի ժողովրդի պահանջը ունենալու որակյալ ճանապարհ կամ ցանկացած իրանց որ հարկերը արդյունավետ ծախսվեն, կարողանան իրանք նաև համատեղ պետության հետ վերահսկեն։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Շնորհակալից։ Մեր հաջորդ տեսանյութը ընտրիր հայկականը շարքից է։ Հասի Nature 2021 թվականից Հասմիկ Մեհրաբյանը հիմնել է փոքր բիզնես, գործնական քայլերին նախորդել էր մոտ 6 տարի ձգվող փորձարարական փուլ։ Փոքրուց բնության բույսերի հանդեպ սերը մղել է հասկանալու բույսերի օգտակար հատկությունները։ Ժառանգաբար փոխանցված հակումներով Հասմիկը գզրոցից հանել է պապի բաղադրատոմսերը, իր ուսումնասիրություններով դրանք լավարկել ու հիմա առաջարկում է բուժիչ վերականգնողական խնամքի միջոցներ՝ մեղվամթերքով ու դեղաբույսերով։ Դեռ մանկուց հենց հետաքրքրում էին բույսերը, բույսերի թողած ազդեցությունը օրգանիզմի վրա։ Երբ երեխաները խաղ էին անում, ծաղիկներ էին հավաքում, ես այդ ծաղիկները սկսում էի մասերի բաժանել, որպեսզի տեսնեմ, թե ինչից է կազմված։ Զգում էի, որ ինձ ձգում է այն, ինչ որ բնության հետ կապ ունի։ Մեծացա, սկսեցի ինքս տարբեր փորձարկումներ անել։ Սկզբում հարազատներից համար սկսեցի փսուկներ պատրաստել, որոնք ինձ ոգևորեցին։ Նախնիներս բուսաբուժներ են եղել, պապիկս, պապիկիս հայրը իրենք բուժումներ էին անում, ինչպես նում ասում էին, հեքիմների ցեղից էինք։ Հավաքեցի պապիկիս գրառումները, սկսեցի ուսումնասիրել, շատ բաներ ինտերնետից վերցրեցի ու անցա գործի։ Մոտեցա մեղվաբույծներին, խնդրեցի իրանցից մեղվամթերք, սարերից հավաքեցի բոլոր խոտաբույսերը ու սկսեցի պատրաստել քսուկներ։ Փորձարկումները տևեցին մոտ 6 տարի։ Լաբորատորիա տարան, պարզվեց, որ իրենք անվտանգ են ու իրանցից արժեք են ներկայացնում։ 2021 թվականից Հասի Nature սկսեց իր գործունեությունը։ Շուկա դուրս եկանք մեր առաջի քսուկով, որը հենց ակնամոմի քսուկն էր, նախատեսված է արթրիտ, արթրոզ, վարիկոզի համար, բայց մենք տեսականին ընդլայնեցինք, հիմա ունենք մոտ 20 տեսակի քսուկներ տարբեր, որոնք մարմնի համար են, ոտքերի համար են, դեմքի համար են։ Բոլորը գրեթե պարունակում են մեղվամթերք, որը իրեն ավելի յուրահատուկ է դարձնում։ Բույսերը հավաքվում են Շիրակի դաշտավայրից, վայրի բնությունից, որտեղ որ մարդկային ոտքն էլ դեռ մուտք չի գործել։ Յուրահատկությունը նաև նրանում է, որ մենք ունենք բաղադրատոմսեր, որը սերնդե սերունդ է փոխանցում։ Դա է, որ չկրկնվող է դարձնում։ Մեր հաճախորդները աշխարհի տարբեր երկրներից են, ոչ միայն Հայաստանից։ Նրանք, ովքեր որ մեզ դիմում են, անպայման ունենում են որևիցե լուծում իրենց խնդրի համար եւ երբեք դատարկաձեռն չեն գնում մեզանից։ Արտադրամասը գտնվելով Էջմիածնում, շատ-շատերը գիտեն, մոտենում են մեզ, տեղում կարող են հենց արտադրամասից վերցնել քսուկը, այսինքն միշտ իմանալ, որ ունեն թարմ քսուկ։ Մի փոքր այսինքն սկսում ենք, մինչեւ 20 րոպեի ընթացքում հաճախորդը արդեն կարա իմանա, ունի ալերգիա, թե ոչ, այս քսուկը այսքան իրենն է, թե իրենը չի։ Այս պահին աշխատում ենք բրենդավորման վրա, որպեսզի նոր տեսքով ներկայանանք, որպեսզի արտահանելուց միջազգային չափանիշներին համապատասխան արտադրանք ունենանք տեսքի առումով։ Մոտ ապագայում նաև այլ քսուկներ կունենանք, որոնց կարիքը մեր հաճախորդները շատ ունեն։ Մեր քսուկները ամբողջովին բնական են, այդ իսկ պատճառով պահում են սառնարանում։ Պահպանման ժամկետը 1 տարի է, եթե սառնարանում չենք պահում, ապա 2 ամիս է։ Սկսելով գործունեությունը, ես չէի պատկերացնում, որ նման հաջողության կարժանանա։ Մեր երկրի շրջայլ բնության տված հնարավորությունը ինձ անընդհատ մղում է նորարարության, ստեղծել նորը, ստեղծել մերը, ստեղծել բնականը, ստեղծել հայկականը։ Սկսում ենք նաև արձակուրդը Հայաստանում շարքը։ Իմ գործընկեր Նարա Եփրեմյանը Գորիսից է վերադարձել անմոռանալի տպավորություններով։ Հյուրընկալվել է Սյունիքում հայտնի տոհմական, թանգարան սրճարան դարձած 1.5 դար առաջ կառուցված տանը, հաշվել Գորիսից Խնձորեսկ հասնող աստիճաններն ու էքստրիմի իր չափաբաժինը ստացել ճոճվող կամրջին։ Թե որոշեք այս ամառ Հայաստանի հարավ գնալ, կարող եք նկատի ունենալ նաև թրիչքը Գորիսի անտառների գողտրիկ հյուրընկալ հասցեն։ Գիշերակացի համար էլ տարբերակ առաջարկում է նորից տիպիկ Գորիսյան։
Գորիսյան ավանդական թեյ մոտակա սարուդաշտից հավաքած անուշաբույր խոտերով չինացի ու անգլիացի հյուրերին գորիսեցի տանտերը իրեն հատուկ ջերմությամբ է ընդունում։ Անմոռանալի համ ու հոտով թեյ տնական փախլավա է հյուրասիրում։ Տպավորված ենք պատմությամբ, այստեղի գեղեցկությամբ, մարդիկ շատ հյուրընկալ են, հրաշալի թե շատ եմ հավանել։ Գագիկ Գրիգորյանի թանգարան-սրճարանի առաջին հյուրերն են, ոնց անի, որ ջերմ տպավորությունից բացի, Գորիսի ամենահին տներից մեկում ամփոփված պատմություն է իրենց հետ տանեն, Բերնեբերան տարածեն։ Հյուրերը գան, իմանան, տեսնեն, ինչ կենցաղով են ապրել այդ տարիներին, ինչպիսի մարդիկ են եղել, ովքեր են եղել։ 1879-ին են տունը կառուցել, որ տարիները չջնջեն հուշերը, հին տունը վերականգնել է, կահավորել ժամանակի շնչով, բայց զարդարել տատի Գորգ ու կարպետով։ Տատը սա Սանա Մելիք Նուբարյանը, կոնկրետ տվյալ կարպետը 1908 թվականին է գործել, գործել վերջացրել հաջորդ օրը պապաս ծնվել է։ Հայաստանում ապրող մարդիկ շատ ջերմ են, հյուրընկալ, մեզ անընդհատ ուշադրության կենտրոնում ենք զգում։ Հրաշալի խոհանոցից սկսած մինչև մեծ ու փոքր պատմություններ տպավորիչ են։ Գորիսն էլ շատ է դուր եկել, պատմության շունչն է զգացվում։ Տպավորել է նույնիսկ այս կարպետը, գույներն արտակարգ են։ Տանտերը որոշ իրերի թվագրումներն արդեն չի հիշում, բայց աչքի լույսի պես պահում է այն, ինչ պահպանվել է իրեն հասել։ Մենք երեխաներով սեղ քնել ենք, ու սա ամռանը հատկապես, զմռան օրորոց ուրիշ ա եղել։ Միայն մանկության պատառիկները չեն, որ տեղավորել է մի քանի սենյակում, տատի ու պապի տոհմերի պատմություններն էլ հատիկ-հատիկ դասավորել է, Գրիգորյան Տրոզյաններից մինչև Մելիք Նուբարյան Տերմովսիսյաններ, ոչ մեկին չի մոռացել, իրենց տուն եկած թանկագին հյուրերին էլ հիշատակում։ Հյուրընկալվել է Գուսանաշուտը, Սերո Խանզադյանը, այստեղ եղել է նաև Ֆրիմյան հայրիկը։ Ուզում է, որ Գորիսում ծնված ու աշխարհով մեկ ցրված տոհմի պատմությունը ամեն եկողի հետ թևեր առնի, հասնի հեռուներ, իսկ ինքն իր արմատներին կպած կմնա սրբատեղի դարձած պապական տանը։ Սյունյաց աշխարհի պատմական անցուդարձի լուրը վկաներն են բարձունքներին փռված քարե գորգերը, Գորիսից մոտ 8 կիլոմետր են հեռու Խնձորեսկի քարանձավները։ Զառիթափիչնող 426 աստիճան է պետք հաղթարել, որ հասնես Խնձորեսկի կամուրջ։ 2012-ին կառուցված ճոճվող կամուրջը քարանձավներ տանող զբոսաշրջային գրավչություններից մեկն է։ Գալ Գորիս, չհասնել Խնձորեսկ, չանցնել ճոճվող կամուրջով ուղղակի չի կարելի։ Հավատացեք, հետո ձեզ դրա համար հաստատ չեք ներելու։ Կամուրջը կապում է հին և նոր Խնձորեսկները։ Հաճոճվում է, հետո ինչ բա ազգացողությունները, և վերջապես կամրջից բացվում է հրաշալի տեսարան դեպի ձորը։ Կամրջից նաև Խնձորեսկի եկեղեցիներն են երևում, 9 մանուկի աղբյուրը, երկարությունը 160 մետր է, բարձրությունը 63, քաշը 14 տոննա, միաժամանակ կարող է անցնել մոտ 700 մարդ, ճոճքը զգացվում է միայն քայլելուց։ Առանց ճոճքի և բարձրության վախի Գորիսին կից անտառով ճանապարհը դեպի խորքերն է տանում։ Բնության գրկում հանգիստ շունչ առնելու, նոր տպավորություններով հարստանալու լավ հնարավորություն է։ Հսկա եղևնիների սաղարթի տակ տեղավորված հանգստի գոտին Գորիսեցի ընտանիքի մտքի թռիչքն է, անունն էլ հենց թռիչք։ Երբ հայտնվեց այս տարածքում ու կանգնեց այն սարալանջին, որտեղ մինչ առայտուք էի կանգնած, հաստատ զգացիք էն, ինչ որ ես եմ զգացել, դա էն թռիչքն է, որ դուք կամ ուզում եք թևեր տարածել, կամ մտքի թռիչք եք ունենում։ Թռիչքը զբաղվածության հնարավորություն է ստեղծել նաև գյուղաբնակ կանանց համար, խոհանոցային հմտություններով օգտակար լինելու հրաշալի միջոց է։ Գաղափարի հիմքում նաև սեփական համայնքը զարգացնելն է։ Արդյոք պետք է ընտրել ուրիշ երկրներում լավ ապրելու գրավականը, ու չենք փորձում ուժեղացնել այն համայնքը, որտեղ մենք ենք ապրում։ Իմ նպատակը վերջնական համայնքը զարգացնելն է։ Մի հատիկ անգամ ծարկտրված չի, նույնիսկ ասեմ ավելին, մենք այս տարածքում և ոչ միայն մեր տարածքում, մոտակայքում արդեն երևի մոտավորապես 2000-ի մոտիկ ծառ ենք տնկել։ Իրենց աճեցրած պտուղները նաև մատուցվող ճաշատեսակներում, խորտիկներում են օգտագործում։ Խոհանոցն էլ հիմնականում ավանդական ճաշացանկով է։ Այցելուներն առայժմ տեղացիներն են, վստահ են զարգանալու բոլոր նախադրյալները կան։ Ուր ենք գնում։ Մտնում ենք մեր հին ավանդական կահույքով կահավորված սենյակը, որը լյուքս է։
Գիշերակաց առաջարկող Գորիսյան հասցեն զբոսաշրջիկները ընդունում աշխարհի տարբեր անկյուններից։ Հենց օտարերկրացիներն են նախընտրում գիշերել հին շնչով կահավորված սենյակներում։ Գորիսի ճարտարապետությանը հատուկ գեղարվեստական սվաղի մասին էլ չեն մոռացել։ Ձգտում ենք ցույց տալ Գորիսյան կոլորիտը, Գորիսեցու ապրելակերպը սկսած 18-րդ դարի վերջից։ Պապի 114 տարեկան օրորոցից մինչև կենցաղային տարբեր իրեր լուսանկարներ պատմում են հիմնադիր ամուսինների տոհմերի կենցաղավարության ու ավանդույթների մասին։ Եկողի աչքից չի վրիպում նաև արցախյան գորգը, հիմնադրի հայրական տան հրդեհից փրկված միակ իրը։ Հյուրատունը սկզբում 5 սենյակ ուներ, հիմա 36, մի քանի մասնաշենք ու զարգանալու նոր ծրագրեր։ Սյունեցուն բնորոշ համառությունն է այս տարածաշրջանում ապրողներին մղում գնալ նպատակների հետևից ու հատիկ-հատիկ իրագործել դրանք։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։